Սիվեր խաղում դիտակը գործելուց հետո անմիջապես դիմում են հակապրեսինգի և վերադարձնում դիտակը այդ գործոնով թիմը տպավորում է և հիմա ինչպիսի կոպիտ սխալ ուրարտում ֆուտբոլիստերի կողմից սակայն կարիերայում Գևան Արտունյանը գրավում է ուրարտուի դարպասը ահա թե ինչ տեղի ունեցավ Ժունինյոն դիտակը հասցրագրեց Արտունյանին Կպոդոյի ու Անատոլիայի Վազովի անհամաձայնեցված Բարեգամյան լավ շրջվեց, փոխանցումն է, լավն էր, Կոբզար և 1-1! Հրաչյա Գեղամյանը փոխանցեց Բարեգամյանին, հիանալի այստեղ խաղաց Ուրարտուի ավակը, գերազանց փոխանցում էր շատ փափուկ փոխանցում, որից էլ օգտվեց Կոբզարը, նույնիսկ չարձ Հոխացում էր Սպատարո և գոլ! Մելի հաճախ գոլ էր խպել, կրկին ամեն ինչ կարուցեց Վլադիմիր Ազարովը, հոխացումը կատարեց Էդուարդ Ձեմսիսը և ինչու էր այսքան ազատ մնացել դանու Սպատարուն, ոչ մի շանս չթողեց առանցքային Ես պասենք ընկնապատկերին Սպատար ու Ազարով, լավ խաղարկեցին անկյունայինը, իսկ գոլային փոխանցումը կատարեց Սոսկան Կագերմազովը, սպասում էր Քրիշնաուսկասը, ասապան է ապա լավարկիններից մեկը միանշանակ, ցանկացած խաղում առնվազն մեկ անգամ Ամենյա անուսալի իրավիճակում է բերքում իր թիմին, իսկ հիմա Լորին կարողանում է կրճատել Աշվի տարբերությունը, դրսևորում է առաջատարի որակներ, իսկ ինչպես ծնվեց գոլը, Ագուստին Մազիերոն պահեց հետ փոխանցեց Դիոգո Կուելյոյի փոխանցումը և Դեսիրեի հարվածը, ոչ ոք չկարողացավ խանգարել է Ալեքսանդր Գլիշիչ հաշիվը հավասար է, 1-1 Իսկ Ալաշկերտը կրկնել վերջապես, որսեց այնպես ինչպես պետք է որսի Ապես 3-4 արդինային իրացված է և 3-4 կնդապն է հայտնվում Արատի դարպասում, այս անգամ էլ Հիստոն Միտրևսկին է առաջանան Ալեքսանդր Գլիշիչ գոլ, այլում գործեց Ալեքսանդր Գլիշիչը